Դուք որպես Հայաստանի Հանրապետության քաղաքացի ձեր արժեք նպատակ դրել եք ազատագրելու Արցախի օկուպացրած տարածքները Շուշին, Հադրութը եւ Մնացյանը։ Նայեք։ Եթե ես նոր ձեզ մի բան ասացի դրանից առաջ, երբ որ այստեղ էի, ես լսում եմ մարդիկ ասում են ազգ, ազգ, ազգ։ Դե հա շատ լավ, եկեք ասենք։ Բայց ի՞նչ ենք անում ազգ։ Մենք մի բան ունենք անելու։ Հայաստանի Հանրապետության շնչին ընկնող հավելալարժեքը կբարձրանա, նոր մնացած ձեր բոլոր ասած խնդիրները կլուծվի։ Այսօր զարգացած երկրների միջև մեկ շնչին հասնող 80,000-ից ավել միջև 100,000 դոլար համախառը ներքին արդյունք ունեն։ Հայաստանի Հանրապետությունում այսօր 4,000 քանի 100 դոլար է։ Եթե Հայաստանում հասնենք 15,000, լսեք, եթե հասնենք 15,000-ի, հնարավոր է մի քիչ ավելի մեզ լավ զգան։ Ուրեմն բոլորիս նպատակը պետք է լինի համախառը ներքին արդյունքը բարձրացնելը։ Դրա համար կան հազարավոր, տասնյակ հազարավոր գործիքներ, մոտեցումներ։ Եվ պետք է հավելյալ արժեք ստեղծել։ Դրանք բայց եք Սերգեյ Սարգսյանը հայց է ներկայացրել ձեր դեմ։ Շնորհավորում եմ։ Ընդունից հետո դուք կոնկրետ ապացույցներ դատանում ներկայացնելու։ Լսեք, ես խնդրել եմ և փաստաբանների հետ պայմանագիր եմ ստորագրել, մենք զբաղվում ենք դրանով։ Մնացածի մասին այսօր չենք խոսի, կխոսենք փաստաբանների միջոցով։ Շնորհակալություն։ Պարոն Սարգսյան, Գագիկ Սարգսյանի նախաձեռնությունից հետո, որ ուզում է Քրիստոսի մեծադիրարանը կառուցել Հայաստանում, հարց են առաջանում, որ մեր մեծահարուստները ոնց որ չգիտեն իրենց գումարը որտեղ ներդրել, որտեղ անգամ եկեղեցականներն են դեմ Քրիստոսի արձանը կառուցել։ Դուք այդ նախաձեռնությանը ոչ թե վերաբերվում։ Ցանկացած մարդու նախաձեռնության վերաբերվում եմ դրական։ Մնացածը թող մասնագիտական կառույցների հետ։ Դա ամեն մարդ ինքն է որոշում ինչ է անում։ Մեսօր ես ցանկացած մարդու կարծիք, միտք, գործողություն ողջունում եմ, եթե դա ի վնաս չի մեր ժողովրդին։ Պատվիրակություն ուղարկելու հարցում ընդդիմությանը ընդգրկելը ժողովրդավարության դրսևորում էր։ Ես չգիտեմ, բայց ինչ-որ մամուլից տեղեկացա, որ ընդդիմությունից մարդ ա եղել, հետո չի եղել։ Իսկ դուք որպես պատգամավոր ի՞նչ եք անում այսօր ժողովրդավարության հաստատման համար։ Իմ ժողովրդավար մարդու ձևով եմ ապրում, ինչքան որ հնարավոր է, այդքան։ Պարոն Սուքեսյան, ինչպես է ստացվել, որ պատմամշակութային արժեք ներկայացնող շենքը կարողացել եք ժամանակին գնել։ Ապրեք, ապրեք, այդ հարցը շատ էի ուզում որ տայիք, ասեք, խոսքը գնում է Սիլ Պլազայի մասին, շնորհավորում եմ ձեզ։ Լսեք, Սիլ Պլազան դե բայց մի բան ասեմ, ուրեմն այդ 90-ականներին, ախր մեր հայկական իրականության մեջ մեր հիմա խնդիրը ինչու՞մ նա, որց որ օրյորդը ինձ ասեց, որ դուք եք, չէ, որ ես բաժնետեր եմ, չէ, մամուլը չէ, բայց դու պետք է նայեք, ես բաժնետեր եմ, թե չէ, հիմա նույնն էլ այս հարցում, հիմա ուզում ձեզ բացատրություն տամ, ուրեմն 90-ականներին սով, մի շատ վատ վիճակ էր, մեզ խնդրել են, որտեղ տեղ աղբանոց էր դարը, մենք էլ հաշվում էինք, որ շատ գումար են ուզում, որտեղ 5 բնակարան պետք է առնվեր, 5 ընտանիք կար Բաքում։ Ուրեմն այդ փաստաթղթում, որ փաստաթղթով որ ձեռքա բերվե, 5 բնակարանի ձեռք բերումն էլ կա, հայրիկս ա զբաղվել, այդ 5 բնակարանը ձեռքա բերվել, բայց դրանից հետո մի հատ ավելի ծանր խնդիր ա դրվել, ասել եմ, որ պետք ա, քանի որ պատմամշակութային ա, պետք ա այդ կարնիզները, որոնք որ շատ ավելի մեծ քարեր են, ժամանակ էլ այդ քարի ցեխերը փակեր, ասել եմ, որ պետք ա այս ձևով կառուցվի, այդ ձևով կառուցվելով 5-6 անգամ թանկացել էր իրա, որտեղ դա ինքնարժեքը, բայց ասեցինք լավ, որ խոսքը գնում ա քաղաքի այդ հատվածը ինքը շատ տհաճեր էլի, որտեղ սվաղած մենակ պատներ, ուրեմն պատը վաճառել են, 5 բնակարան ա ձեռք բերվե, կամ 4-5-րդը ուղղակի գումարատրվել, ինձ լսեք, չէ, լսեք, մի բան ասեմ ձեզի, այդ գնումը չի եղել կոմերցիոն այդ ժամանակ, այդ գնումը եղել է, որ այդ հատվածը, լսեք, հաջողել, երբ որ Հայաստանը սկսեց հաջողվել, որտեղ դա կա մեկ մյուսի հետ կապակցված էր, եթե Հայաստանում… Դե չէ, չհասկացաք ինչ եմ ասում, եթե Հայաստանում տնտեսությունը X մակարդակի սկսեր զարգանալ, իհարկե դա դրական էր,
Եթե չզարգանար դրական չէ։ Հիմա ես ինչի՞ դա իմ բողոքը հայտնում, որ ուղղակի պատ են ձեռք բերել, գումարած 5 բնակարան ա տրվել։ Դրա վրա մի քար կա այդ վերևի մի կտոր քարը, դա մենակ մի 5000 դոլար։ Իսկ այդ ժամանակ 100 հեկտար հողս կի 1000 դոլար խնդրում էին, որ վաճառվեր 90-ականների սկզբին այլ։ Բայց դա քաղաքի կենտրոնում պատմամշակութային շենք է, սովորական քարակուսի։ Իսկ կներեք, ինչքան պատմամշակութային շենք քանդվեց ու ոչ մի բան չկառուցվեց։ Դա պատմամշակութային էր, ուղղակի սվաղած պատ էր։ Մի հարգանի, լսեք։ Դուք ուզում եք ասեք, որ որտեղ գրված է եղել, որ պետք է լինի պատկերասրա, այո, պատկերասրայի մակարդակով սկզբնական շրջանում նկարները կախվել են, մի մարդ չի մտել այդտեղ։ Հետո որոշեցին առևտրի կենտրոն, հետո որոշեցին գրասենյակ։ Հիմա չի կարա կոմերցիոն առումով մարդը ձեռք բերի, միլիոնները ծախսի, մեկ էլ ասի, գիտեք ինչ, պետք է այստեղ պատկերասրահ լինի։ Խնդրեմ, պատկերասրահ ուղղակի մարդ չի գալիս, պատկերասրահ չես կարում աշխատավարձ ստանաս։ Այդ կոռուպցիոն ռիսկը դուք չեք տեսնում։ Լսեք, ես դուք կգաք ձեզի 36,000 հատ կոռուպցիոն ռիսկ ու կոռուպցիա արված գործիքներ կտան, որոնք որ ես ոչ մերը չի, շնորհակալություն։ Խնդրում եմ խոսանք։ Բայց մի բան ասեմ ձեզ, էլի դուք երիտասարդ եք, օրինակ ինչ եք ուզում ես երկրից։ Ես ձեզ ասեմ, ես երկիրը կեղեք է, թալան է, կեր է, ինչ ասես չեն արե, կոռուպցիոն ռիսկ եք մանգալից։ Դե մի հարց եք, հարցնում եք, ես մի բան ասեմ, օրինակ հետո որ դուք քայլում եք միջավայրի մեջ, օրինակ մարդիկ, հիմա նեք ես ձեզ մյուս անգամ որ տեսնեմ, չգիտեմ, օրինակ ինչ կանեք, չէ որ տեսնեմ, նայում եմ, ասել եմ, ես այն մարդներ, որ հատուկ ինչ որ հարցեր տալիս, իրան ասել էին կգնաս այս հարցը սենց կտաս։ Ախր լրագրողի խնդիրն է, մի հատ էլ եկեք եւ բանը, օրինակ ես հիմա մի հատ լավ որոշում ունեի այստեղ, ասում եմ կարողա լավ չընկալվի, ասի մեր բանից, մեր օպերայից 6-7 երգի չհրավիրենք, կան մեր առաջին իստի ժամանակ ես իմ Անուշ Հայաստանը երգեմ, ունեք ինչ վատ կլինեք, ինչի չէ որ, հա, մի քիչ տրամադրեին, չէ, բայց եկեք մի բան արեք, էլի, որ լրագրողները անպայման հարցերով են գալիս, որոնք ասել են իրենց, այդպես ճիշտ չի։ Հիմա հասարակության, բայց մի հատ բան ասեմ, եթե դուք կարդում եք, եթե դուք կարդում եք, ընդհանուր աշխարհանկալում ունեք, հնարավոր կամ դուք տիրապետում եք Հայաստանում ինչա կատարվել, ինչա կատարվում, ներողություն եմ խնդրում։ Իմ ընտանիքին ա պատկանում, ինչ չի պատկանում։ Հիմա թույլ տվեք որոշակի։ Չի ասում, դուք բաժնետեր եք, ախր ես իրավական առումով բաժնետեր չեմ։ Բայց հաուսից չեմ, ոչ թե մեր գործատուներն են տալիս, սա ձեր ազատ նույն հարաբերությունը։ Եկեք առաջս կանգնեք, որ ես ձեզ տեսնամ, ձեր դեմքը չեմ տեսնում։ Այստեղ որ կանգնեք, ձեզ կտեսնեմ, ասեք։ Ամեն ինչ որոշում կայացնողը, դուք իրավիճակի տեր կարողանում եք դնել, օրինակ ԽՊ-ի։ Մի քիչ առաջ կգաք, առաջ կգաք, որ ես ձեզ տեսնեմ։ Չէ, չէ, իմ կողքը չէ, դու գնացեք առաջ, ես ապրեք։ Պարոն Սուքյասյան, քա պայմանագիր կուսակցության որոշ պատգամավորներ, օրինակ մասնավոր զրույցում խոստովանում են, այսպես կարելի ասել դոշտապ տալով, որ իրենք իրականում շատ հարցերում տեղեկացված չեն, և հարցազրույցներից խուսափում են հիմնականում այդ պատճառով, և կարելի ասել անուղակի ասում են, որ իրենք կնոպկա սեղմող են դարձել։ Ձեր պարագայում կարելի է կիսել այս տեսակետը, թե ոչ, և ընդհանրապես Նիկոլ Փաշինյանը իր վարած բանակցությունների, իր բռնած գործերի, թշնամի պետության, Թուրքիայի հետ հարաբերությունների մասին և իր պլանների մասին ձեզ հետ քննարկում է, զրուցում է, մեծ հաշվով դուք ամենից կյանք տեսացն եք և գոնե քաղաքականության մեջ եղել եք, դե եթե չասենք երիտասարդ են մյուսները։ Լավ, նայեք, իմ ամբողջ փորձը, ես 4-րդ անգամ եմ ազգային ժողովում հայտնվում, ես այսպիսի խմբակցություն չեմ տեսել, իկ ժամանակը մեկ, լսեք ուշադիր, իկ ժամանակը մեկ, ո, դուք էլ եք այստեղ, բարև ձեզ, իկ ինչ-որ ժամանակ առ ժամանակ Հայաստանի Հանրապետության վարչապետը խմբակցության հետ հանդիպում է, ներկայացնում է իր արած գործերը, ներկայացնում է իր հանդիպումների մասին, եթե ձեզ կամ դուք դա ինքներդ եք ինչ-որ ենթադրությամբ ասում, կամ այդ պատգամավորը մեր խմբակցությունից չի։ Ես մեկի մասին չէի ակնարկում։ Երկրորդը, եթե խոսքը գնում է այն օրենսդրական
նախագծերի մասին, որոնք պետք է գան օրենք դառնան, նույնպես խմբակցությունը մինչև այսօր այսօրվա նիստը ուրբաթօրը, թե 5-7 օրը, լավ չեմ հիշում, խմբակցության նիստ է եղել, որտեղ հերթականությամբ ամեն ինչ քննարկվել է։ Եվ ես ուզում եմ այս մշակույթը հավատացած եղեք ինձ, որ նախկինում ես 3 անգամ եղել եմ, տարբեր խմբակցությունների հետ շփվել եմ, ես այդպիսի մշակույթ, այդպիսի որակ չեմ տեսել։ Օրենսդրական նախաձեռնության մասով համաձայն եմ, որտեղ դա ազդեցության հանձնարարությունը իր կողմից եւ բնականաբար պետք է անել ժողովը։ Ես ասում եմ հայ-թուրքական հարաբերությունների եւ Ալիևի հետ իր պատկերացրած համաձայնությունը մասին։ Դուք օրինակ տեղյակ եք, ինչ է պատրաստվում անել Նիկոլ Փաշինյանը եւ ինչպես է պատկերացնում։ Ինչ շատ դուր եկա, որ Նիկոլ Փաշինյանը ներկայացրեց ընդհանուր իրավիճակը և թույլ տվեց, որպեսզի պատգամավորները ինքն էլ մտածեն, թե ինչ հնարավոր զարգացումներ կարող է լինել։ Անկեղծացեք, ինչ է։ Լսեք ինձ ուշադիր։ Անկեղծանում եմ։ Եկեք հումորի չվերածենք։ Մենք գործում ենք վերածում, նայեք, ճակատագիր։ Այդ դուք ունեք ճանք, ունեք ճակատագիր, այո։ Շատերն են կարծում հաղճել ես երկրից, իսկ մենք ապրելու ենք, ունենք հարկադրաբար ապրելու ենք Թուրքիի հետ։ Մենք հարկադրաբար ապրելու ենք Թուրքիի հետ, կամ Թուրքիի քթի տակ, կամ Թուրքիի առևտրի վերածած Հայաստանում։ Հիմա խնդրում եմ ասեք, ինչպես է պատկերացնում այդ առանց նախապայմանների, դուք ելույթ եք ունենում, հարցազրույց չեք տալիս։ Դուք ինձից ինձ հարց չեք տալիս։ Դուք ելույթ եք ունենում։ Ինչպես եք պատկերացնում։ Չեմ պատկերացնում, չեմ պատասխանում ձեզ։ Առանց նախապայմանների իրականում հնարավոր է, թե սա լղոզված դիվանագիտական արտահայտություն է։ Ասեք խնդրեմ։ Ես չեմ պատասխանում։ Պահանջում եմ պատասխանեք։ Չէ, գնացեք։ Պահանջում եմ։ Ոչ։ Կներեք, պարոն Սուքյասյան։ Ոչ, այդ ձեր մուշտակն էլ անեք։ Այսինքն դուք էլ տեղյակ չեք։ Մուշտակով եկել եք, բրդում եք։ Մուշտակ արփի Դավոյաններին է, ես ով եմ մուշտակ հագնեմ։ Խնդրում եմ ասեք, որոնք են պայմանները, որոնք քննարկվում են այսօր Անկարայի հետ։ Լսեք, պայմանների մասին ես տեղյակ չեմ։ Այսինքն եկաք իմ ասածը։ Չեք լսում։ Քանի որ խոսքը գնում է գախնի բանակցությունների մասին, Հայաստանի Հանրապետության կողմից, գիտեք, Ռուբեն Ռուբինյանն է, որը շատ լավ տիրապետում է, ընթացքում ինքը, լսեք, գրագետ, լսեք ուշադիր, կապ չունի, գրագետ շատ ճկուն պաղանդավոր երիտասարդ է, լավ, հիմա գիտեք ինչ կա, Տուրքիայում մեր պապերն են ապրել, հիմա Թուրքիա է դառել։ Դուք ուզում եք ասել, թե ասեմ են ինչ որ կա։ Դուք վստահում եք Ռուբեն Ռուբինյանի ունակությունն, ով 30 տարվա դիվանագետի հետ պիտի փաստորեն դիվանագետ 30 տարվա պիտի բանակցի մի մարդ հետ, որը լրագրողի հարցում է։ Գիտեք քանի տարեկանում է դարձել արտաքին գործերի նախարար։ Դուք չեք բարձր նոտայի հետ։ Չէ, դուք իմաստը չհասկացաք։ Ես ուզում եմ ասեմ, եղել են մարդիկ, որոնք որ երիտասարդ են եղել, շատ երիտասարդ տարիքում նշանակվել են բարձր պաշտոնի, բայց բավականին էլ հաջողված են եղել, այնպես որ տարիքը մի փորձ։ Բայց նա ի՞նչ վաստակ ունի ընդհանրապես եւ ի՞նչ է հասկանում դիվանագիտությունից։ ԱԳ-ը նշենք մտնել դուրս գալը։ Լսեք, բայց մի բան ասեմ ձեզ, ԱԳ-ը չէ, բանը արդեն մենք ուրիշ դարձանք։ Դուք իսկապես վստահում եք Ռուբեն Ռուբինյանին։ Դուք ասում եք մենք տեղյակ չենք, որտեղ գաղտնի բանակցությունները։ Ես նրան վստահում եմ։ Իսկ հայ-թուրքական այս փոթելի հարաբերությունները արժեր վստահել սկսնակ դիվանագետին։ Այդ սկսնակը ես չգիտեմ, դուք սկսնակը ինչից ինչ 30 տարվա փորձ ունեցող քլեչի հետ բանակցության է գնում։ Ես ավելի շատ մարդու ունակություններն եմ։ Որ ունակություններ։ Լսեք ուշադիր, ես հաշվի առնելով այն հանգամանքը, որ իմ պատմության մեջ, որ ես որպես համակարգերի կամ համակարգ ստեղծող մոտավորապես կարող է մինչև 7000 մարդ է հա մեր համակարգում աշխատել։ Շատ միշտ ակնհայտ երևացել է, եղել են երիտասարդներ, եղել են ավելի քիչ փորձ ունեցողներ, որոնք ավելի արագ են կարողացել անել։ Ես կապվում կհաջողեմ։ Բայց Ռուբեն Ռուբինյանն անգամ որպես պատգամավոր չի կարողանում հաջողել։ Նա ո՞նց կարող է հաջողել։ Հիմա դուք հիմա կարծիք եք հայտնում, լսեք քո բանը։ Ես հիմա ինձանից հարցազրույց եք վերցնում, թե հիմա պետքա Բարսուկյասյան, բայց հանրության մեծամասնությունը թե
հերահավատորեն է վերաբերվում։ Այդ հանրությանից դուք պետք է խոսակ, եթե սոցիոլոգիական հարցումներ ունեք։ Շնորհակալություն, ասեք։ Շնորհակալություն։ Ինձ հետաքրքրում է դուք ում արձանագրում ձեիք Հայաստանի կարծիքը։ Բայց դուք ինձ լավ եք, ես ձեզ շնորհավորում եմ։ Չեք ասում ում արձանագրում ձեիք Հայաստանի կարծիքը։ Ընդհանրապես արձանները ես կարծում եմ պետք է հասարակության ցանկությունը լինի։ Արձան կառուցելը ընդհանրապես ես ինքը չէ, լսեք ասեմ, արձան կառուցելը միշտ հասարակությունը, երբ որ այդ օքեյ այոն ասում է այս կամ այն արձանի, այդ պահանջը պետք է գա, պետք է հասարակության մոտ հասունանա։ Այն օրը դեպքում այդ արձանները այդ արձաններն են միշտ հասարակության հետ լինում ու հասարակությունը սկսում է սիրել այդ արձանները։ Օրինակ նայեք Ֆրունզիկ Մկրտչյանի արձանը, չէ՞, ինչքան մարդ է նկարվել կողքը, բայց գնացել է մարդը, ցանկացել է, ուզել է, գնացել է, նկարվել է, բայց շատ արձաններ ունենք, չեն գնացել նկարվել, հենց դա արդեն հասարակության ցանկությունն է։ Ուզում ասեմ, հասարակության ցանկության արդյունքում ինքը ավելի ճիշտ մտածում է, դրսում էլ է այդպես, ինչով կամ ռեֆերենդում են անում, կամ չնայած որոշումներ լինում են պետական, բայց նորից սոցիոլոգիական հարցումների արդյունքում են այդ որոշումները կայացնում, հասարակությունը ինչպես կընկալի կամ ինչպես կընդունի։ Պարոն Սուրքիասյան, ցեղասպանության պահանջ, ցեղասպանության ճանաչման պահանջ։ Դուք 11-րդ հարցն եք տալիս, ես չմոռանա, ես եմ մոտիվացիա ձեզ, որ դուք գաք հարցազրույցի, դուք մինչ այդ պլաններ չունեիք, խնդրում եմ ասեք այն մասին, ցեղասպանության ճանաչման պահանջը, բանաձևը հայկական օրակարգից հանելուն կողմ եք թե ոչ, եւ վարկած կա, որ այս իշխանությունը գնում է այդ առանց նախապայմանների, որ խոսում են Թուրքիայի հետ հարաբերությունների մասին, իրականում հենց գլխավոր պայմաններից մեկը դա է Թուրքիայի կողմից։ Ես մի նոր տարբերակ եմ ազգում ցեղասպանության ճանաչման հետ կապված։ Երբ որ հարաբերությունները կարգավորվի, ես կարծում եմ այդ կարգավորման արդյունքում որպես հարևան հնարավոր է նրանք, որպես հարևան պետություն հնարավոր է այդ հարցում մենք ավելի շատ առաջընթաց ունենանք, քանց ոչ հարևանային հարաբերություններ։ Օրակարգում, եթե այդ հակամարտություն կա, ինքը ավելի բարդանում է, եթե հարևաններ ենք, մեկս մյուսին ձեռ ենք մեկնում, այդ հարցում էլ հնարավոր է նրանք ներողություն են խնդրում այդ մասին խոսել, եւ նամես քոչվոր է անվանել։ Խոսքը գնում է մեր հասարակությունների մասին, պաշտոնյաների մասին չի գնում։ Մենք պետք է մեր այդ երկխոսությունը պետք է հասարակությունների մեջ տեղափոխենք, ոչ թե պաշտոնյան։ Հասարակությունը ի՞նչ կապ ունի, նա պոմիդոր առնող ծախող է, հայկական օրակարգից, ասում են իշխանությունները հանելու են ցեղասպանության ճանաչման պահանջը։ Ո՞վ է պոմիդոր ծախող։ Ասա, դուք ասում եք հասարակությունը պիտի այդ հարցերը լուծի։ Լսեք, նկատի ունեմ, չէ, լավ, մի րոպե, մենք հիմա հարցազրույցա, թե մենք ինչ ենք անում ստեղ։ Ախր դուք փոքր։ Չէ, ախր դուք չէ, դուք ինձ հարցնում եք, ձեզ ասում եմ, հասարակությունը պետք է որոշի, լսեք, հասարակությունների հետ է պետք, որ երկու հասարակություն մեկը մյուսին ատելությամբ լծված չլինի։ Դուք ո՞ղ եք, որ դա հանվի օրակարգի։ Լսեք, լսեք ինձ ուշադիր։ Ասեք։ Եվ կամ դուք ինձանից հարցազրույց եք վերցնում, կամ մենք չգիտեմ, ես ճիշտ ասում, որ հասարակությունը պիտի լսեք, դուք իրար հետ գնացեք, իրար հետ խոսեք, ճիշտ ասում, ասեք խնդրեմ, իրար հետ խոսեք, շատ լավ, դուք էլ եք այդ նույն ֆիրմայից, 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 կողմ եք, որ դա հայկական օրակարգից համբի։ Լսեք, դուք ինձ ուրիշ ձևեք հարցը տվել, 6 անգամ տվել եք, 6 անգամ պատասխանել եք, ես ասում եմ, մենք այդ խնդրին պետք է հասնենք այլ ճանապարհներով։ Շնորհակալություն, ասեք խնդրեմ։ Հիմա չկա նախապայմանը։ Ճանաչել են, նաև նա նշել էր, որ պահանջում է, որ Շիրակի մարտի Սողոսի Լևելյանի արձանը ապամոնտաժ, քանի որ դա նվաստացնում է դուք։ Ես այդպեսի բան չունեմ։ Նայեք, մի բան ասեմ ձեզ, ես չգիտեմ, ով էր ասել ներողություն փոխնախագահան մեջլիսի, նախկին, ես պաշտոնական չեմ համարում դա, շնորհակալ։ Բայց նա ասել էր, որ այդ նախապայմանները… Լսեք, ես թողեք մարդու հարցին պատասխանել… Ախր չեք արձանել դուք այդ հարցազրույցը, մենք հասկանում ենք, պարոն Սուրքիասյան, որ արդյոք
իշխանությունը նման քայլիկը գնա, անուն ամերաշխության։ Բռնակ էսի շարժել։ Ներողություն։ Իհարկե չի գնա, որտեն դա պաշտոնական առաջարկ չէ, կամ պաշտոնական կարծիք չէ, եւ պաշտոնական միտք չէ։ Հնարավոր է, որ պաշտոնական չէ, բայց ես խողովակներով եմ ուզում։ Ես իշքան գիտեմ, որ առանց նախապայման է, ամեն ինչ այնպես որ հանգիստ եղեք, շնորհակալություն։ Եթե ոչ թե խանգարում առանց նախապայման նախորդ իշխանության հետ գալ համաձայնության, բայց հիմա ավելի շագրգիռ է Թուրքիան։ Գիտեք ինչն է պատճառը։ Նախորդ իշխանությունը ձգձգում է, որ շատ թող աշխատեր։ Պարզած է։ Զեզանից, Վարդանից, Վալաբեկից։ Ինչի՞ ավելի կոնկրետ։ Հանգիստ մնացեք, այդքանը։ Ձեզ ասեցի ինչա։ Լսեք, բոլորի մասին։ Հիմա են ավելի շատ փողի ձգտում, գնում։ Դուք եք, դուք սուտ եք խոսում, դուք հորինում եք ու դուք իրավունք չունեք։ Ու լրագրողը իրավունք չունի ստեղ, դա ստեր հորինի։ Դուք եկել եք ինձ պետքա հարց տաք, ստեր եք հորինում, բանը լսապողն էլ պահում եք ու սուտը հորինում, հորինում ասում։ Ասեք խնդրեմ։ Դե լավ, վերջ տվեք արդեն բանը, բայց ինձ դուք լռեք ընդհանրապես, ես էլ չեմ խոսում։ Իհարկե, թողեք ես խոսեմ։ Դուք գնաց այնտեղ մի նստել եք, մի հատ էլ ինձ այդտեղի դիտողություն եք անում։ Ինչ ասեցիք դուք։ Ասում լավ չեմ տեսնում, ես կամ դուք գնահատական եք տալիս, որ ես լավ չեմ տեսնում ու դուք փողոցային զրուցեք ինձ այդ վարում։ Փողոցային զրույց։ Բայց ի՞նչ է նշանակում լավ չեք տեսնում։ Լսեք, ի՞նչ է նշանակում լավ չեք տեսնում։ Դա դերողություն խնդրեք։ Խնդրեք, որ ասեցիք լավացին եք։ Ո՞նց է ասում։ Մնում եք չկա։ Զորավ Նասականյանը նշեց լրագրողների հետ զրույցում, որ ըստ էության ֆուտբոլային դիվանագիտությունը տապալվեց նրա համար, որ նույն Էրդողան ուղղակի արցանագրությունները հայտնական պատուհանի ես Զորավ Մնացականյանի ասացները չեմ մեկնաբանում։ Որտե՞ղ։ Չէ, երբ որ դուք ասում եք ըստեյության շատ փող։ Լստեք ըստեյության ես ուրիշ բան եմ ուզում ասեմ։ Դուք եկել այդ ազդանշանը, որ իրենց Զորավ Մնացականյանը պետական պաշտոնյա ա եղել, պետքա պետական ինչ-որ մի այնպիսի բան ասել, որ հասարակության մոտ սաուն անցնել։ Հիմա լսեք ուշադիր։ Ես հարցը չեմ ավարտել, պարոն Սիկի։ Ախր դուք ինձ արդեն հարցը տվեք, թողեք դրանը պատասխանեմ, հետո տվեք։ Պատուհանից դուրս է շփորտում։ Հիմա ի՞նչ փոխվեց, որ ըստեմցան ընթառաջ են գնում։ Ներողություն, ով է պատուհանից դուրս շփորտում, դեռ հասկանանք, ի՞նչ է դուրս շփորտում։ Հայկական արտանագրությունները։ Ես չգիտեմ Զորավ Մնացականյան ի՞նչ է ասել։ Ամեն ժամանակ ամեն մեկը մի աճպարարությունով մի բան ասում է, որ այդ ձգի մի քանի ամիս կամ մի քանի օր կամ այդ պահը անցկացնի։ Է, բայց 30 տարվա այսօր արդյունքը, որ մենք ոչ մի հարաբերություն չենք ունեցել, ու տեն ցանը վիճակ ա եղել։ Արդյունքում մենք չենք Արա թողեք խոսեմ, ես լսեք, ես ներողություն եմ խնդրում երեխեք ջան, շատ շնորհակալ եմ ես բոլոր ձեր հարցերին, շատ շնորհակալություն, լավ պատասխան չի դիտի, ես բառը ասում եմ պայքարում է, որ տնտեսական առավել պայմաններ ստեղծի։